այսօր հավաքվել ենք, լավ միջոցառում ենք անցկացնում մեր 13-14 տարեկան երեխաների հետ, հանդիպում ենք ոչ ֆորմալ, այսպես ասած, կազմակերպել, որպեսզի ավելի մոտիկից ծանոթանանք, ոգևորենք, որպեսզի ավելի լավ վերաբերվեն իրենց պարապմունքներին, ավելի պատասխանատվության, որովհետև մեր հույսը ֆուտբոլի ապագան այս երեխաների մեջ է, եւ ես համոզված եմ, որ այս երեխաների ճիշտ պարապելով հետագայում ունենալու ենք շատ լավ ֆուտբոլ։ Գիտեմ, որ շատ հարցեր են հուզում բոլորին, ուզում եմ առադառնամ նախ առաջկա առաջնությանը, որոշել ենք, որպեսի լինի երկու շրջանից հետո 6-4 ֆորմատով խաղան թիմերը իրար մեջ, եւ պարտվող թիմը դուրս է գալիս մրցաշարից եւ բարձրակնի խմբից, դա արդեն մենք մեր կանոնակարգով հաստատել ենք, եւ կարծում եմ դա վերելու է ավելի լավ մրցաշարի, ավելի մրցակցային է լինելու մեր մրցաշարը, ինչը մենք ուզում ենք, որովհետև եթե մենք չուժեղացնենք մեր ներսի մրցակցությունը, մենք չենք ունենալու լավ ֆուտբոլ, ուժեղ ֆուտբոլ, իսկ այս ֆորմատով կարծում եմ ունենալու ենք շատ մրցակցային խաղեր, մրցակցային մրցաշար։ Ինչ վերաբերվում է լեգիոներներին, գիտեմ, որ այդ հարցն էլ է շատ հետաքրքրում մեր թե ակումբներին, թե ֆուտբոլասերներին։ Ես ուզում եմ տեղեկացնեմ, որ որոշում է կայացվել այս տարի 23 ֆուտբոլիստների մեջ ունենանք առնվազն 7 տեղացի ֆուտբոլիստ, որը էլի մի նպատակը նա է, որպեսի մեր տեղացի ֆուտբոլիստները կարողանան ակումբներում հանդես գալ եւ պարտադիր լինի ակումբների համար այս ֆուտբոլիստների ունենալը, որովհետեւ ակումբները կարճաժամկետ արդյունքների համար շատ հաճախ հրավիրում են մեծ քանակությամբ լեգիոներներ եւ ուզում են այս պահին ունենալ միայն հաղթանակ, բայց ֆուտբոլի ֆեդերացիան ունի այլ նպատակ, ունի նպատակ առհասարակ ֆուտբոլի զարգացումը եւ ճիշտ հիմքերի վրա դնել, այսինքն մեր բազան, որը պետք է խաղա մեր ազգային հավաքականում, պետք է լինեն այդ ակումբներում։ Այս տարի որոշել ենք մեղմ վերաբերվել այս լեգիոներների հարցին, 7 հոգի տեղացի խաղացող, եկող տարի ավելանալու այդ թիվը, այս պահին չեմ կարող նշել հստակ ինչ թիվ է լինելու, բայց կամաց-կամաց ավելանելու է եւ ավելի խստացվելու է պահանջը։ Չեմ ասում ունենալու ենք բացառապես միայն հայ ազգի ֆուտբոլիստներով համալրված ակումբներ, ոչ, նման նպատակ մենք չունենք, բայց պետք է այնպես անենք, որ մեր ակումբներում նաեւ ներկայացված լինեն մեր տեղացի ֆուտբոլիստները։ Եվ եթե այլ հարցեր կան, մեծ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Ասացիք, որ մեկ թիմ դուրս է մնալու Բարսելոն խմբից, իսկ քանիսն է բարձրանալու հաջորդ շրջանում։ Առաջի լիգայում խաղացող թմերից հաղթողը անցնելու է բարձրագույն խումբ հաջորդ տարի խաղալու։ Մեկ թիմ ընդհանուր։ Մեկ թիմ, այո։ Իսկ դուստեր թիմերը եւ նոր բացված ակումբները մի առաջի լիգայում են խաղալու։ Այո, առաջի լիգայում են խաղալու։ Իսկ ժամկետների հետ կապված արդեն կա հստակություն, այսինքն այդ երկու շրջանը երկրներու եւ ավելյալ 6-4 տարի։ Հստակ ժամկետներ այս պահին չկան, բայց առաջիկայում արդեն կմշակենք մրցաշարի օրերը, սկիզբը կտեղեկացնենք բոլորը կիմանան։ Առաջիկայում աշխատանքներ ներկայումս տարվում են եւ առաջիկայում կհրապարակենք այդ տվյալները։ Երբ որ բաժանվել են 6-4 տարի, մեկ շրջան, այսինքն 6 թմերը լինելու են այդ երկու շրջանը, երբ որ խաղում են, այդ երկու շրջանի 18 խաղ, երկու շրջանը երբ խաղում են, երկու շրջանի արդյունքում ուժեղ թիմերը, այսինքն 6-ը խաղում են իրար մեջ, թույլ թիմերը 4-ը խաղում են իրար մեջ, այսինքն դուրս, այսինքն 28 խաղ։ Այո, նա ճշտով հարց լեգիոներների մասով, այսինքն ճիշտ եմ, չէ՞, հասկացել, 16 լեգիոներ ամեն խաղի թիմը կարող է հայտավորել։ 23 հոգի է հայտը, 7 հոգի պետք է հայտավորեն տեղացի ֆուտբոլիստ, 16 հոգի լեգիոներ։ Առաջնության ընդլայնման համար նպատակ կարող չէ՞ որ առաջ խմբից ավելի շատ հասնել։ Նայեք, այսօր ունենք 10 թիմ, որը խաղում է, եւ զուտ միայն
դաշտային պայմաններից ելնելով, այսինքն դաշտերի տրամադրումը մեր համար լուրջ խնդիր է, այս 10 թիմին տեղավորելը արդեն իսկ խնդիր է, որովհետև այսօրվա վարձակուն լիգայում հանդես եկող խմբերը, ակումբները մեծ ամասնությունը իրանց դաշտերը չունեն, և չնայած այն հանգամանքին, որ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան չունի նման պարտավորություն, որպիսի դաշտերով ապահովի, բայց մենք միայն նրա համար, որ մեր մրցաշրջանը և մեր տեղի ակումբները չտուժեն, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ապահովենք դաշտերով թիմերին։ Իսկ առաջին խմբի թիմերի մասնակիցների թիվը արդեն վերջնականապես լավ է։ Վերջում վերջի տվյալներով 8 թիմեր, հա, եթե չեմ սխալվում, առանց դուստր թիմերի, բայց այս պահին չունենք, բայց այս տարի ավելացել է իրականում բավականաչափ առաջին լիգայում հանդես եկող թիմերի քանակը, և կարծում եմ, որ Եկող տարի առաջի լիգային վերաբերվելու են բոլոր թիմերը ավելի լուրջ, և առաջի լիգան էլ լինելու է շատ հետաքրքիր, և ունենալու ենք շատ լավ մրցաշար նաև առաջի լիգայում։ Առաջին խմբի հետ կապված լեգիոներների համանախապատում չնախատեսվում։ Նախատեսվում է նույն քանակությունը։ Ես անգամ կասեի, անգամ մենք քննարկել ենք, որ առաջի լիգայում ավելի խիստ լինի լեգիոներների հարցը, բայց այս տարի որոշվեց սենց մեղ վերաբերվել, որպիսի ակումներին և թիմերին չդնենք անհարմար վիճակի մեջ, որ մտածեն, որովհետև ստացել ենք բավականաչափ ահազանգեր, որ եթե խիզ լիմիտ դնեք, այս պահին չենք կարող թիմերը ձևավորել, դրա համար որոշվել է այս տարի հայտը լինի 7 տեղացի ֆուտբոլիստներ, եկող տարի կավելացվի։ Նաև մի կարևոր բան եմ ուզում ասել, ուզում եմ հորդորեմ վարձագույն լիգայում հանդես եկող բոլոր ակումբների սեփականատերերին, որպիսի քննարկումներ սկսեն պրոֆեսիոնալ լիգա ստեղծելու ուղղությամբ, այսինքն ֆուտբոլի ֆեդերացիայից վարձագույն խմբի կազմակերպման աշխատանքները դուրս գան, և ակումբները իրենք ունենան պրոֆեսիոնալ լիգա, որը աշխարհում շատ ընդունված է։ Մշտապես այդ հարցը քննարկվել է, տպավորությունը միշտ ստեղծվել, որ ֆեդերացիան չի ուզում, որպեսզի լինի պրոֆեսիոնալ լիգա, բայց երկար քննարկումների արդյունքում մենք այս պահին եկել ենք այն եզրակացությանը, որ եթե ակումբների սեփականատերերը կարողանան գալ ընդհանուր հայտարարի և առաջարկությամբ դիմել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային, մենք քննարկենք, և հնարավոր է առաջիկայում ստեղծվի առանձին պրոֆեսիոնալ լիգա։ Երևի թե այդքանը, և իմ խոսքի վերջում եւս մեկ անգամ ուզում եմ կոչանեմ և հորդորեմ մեր ֆուտբոլասերներին, որպեսզի շատ ակտիվ աջակցեն մեր ազգային հավաքականին առաջիկա խաղերին, որովհետև ես մշտապես հայտարարում եմ, որ հաղթանակների շրջանը սկսել է, և մենք այլևս պարտություն չենք ունենալու, իմ գործընկերները մշտապես ինձ ասում են նման հայտարարություններ պետք չի անել, բայց օրինակ մի քանի օր առաջ Իտալիայում տեղի ունեցավ մեր ֆուտզալի թիմի խաղը Իտալիայի հավաքականի հետ, և բոլոր չհավատացողները, երևի թե միայն ես էի հավատում, եկել էլ 1-2 հոգի, որ մենք Իտալիային հաղթելու ենք, և մենք Իտալիային հաղթեցինք, և Իտալիային հաղթելու տենդենսը պահելու ենք մինչև սեպտեմբերի 5-ը, և սեպտեմբերի 5-ին անպայման ունենալու ենք ևս հաղթանակ։ Ոչ եմ անում մեր ֆուտբոլասերներին անպայման այդ օրը այցելել մարզադաշտ և քաջալերել մեր ազգային հավաքականին, բացի այդ ունենք Եվրոպայում այսօր մեր ակումբները պետք է խաղան Արարատ Արմենիա, Փյունիկ, Ալաշկերտ և Բանանցը, ես ևս կոչ եմ անում, որ բոլորս աջակցենք մեր այս ակումբներին, և համոզված եմ, որ առաջիկայում ունենալու ենք շատ լավ ֆուտբոլային հանդիպումներ, և մեր ֆուտբոլի համար 2019 թվականը լինելու է վերածնունդի և առաջընթացի տարի։ Շնորհակալություն բոլորիդ։